Փոխինդ կամ փոխինդ հայկական խոհանոցի մեջ իր ուրույն տեղը զբաղեցնող կերակուր յուրահատուկ մշակույթ է իրենից ներկայացնում փոխինդի պատրաստման եղանակը։ Մեկ ակնթարթում ավանդական կերակուրը դաջվում է մեր հիշողության մեջ, հետաքրքիր է հետևել նույնիսկ պատրաստման եղանակին։ Ցորենի կամ գարու ընտրած հատիկները բովում եւ աղում են, այնուհետեւ խառնուրդ պատրաստում փոխինդից, յուղից եւ շաքարաջրից։ Հեշտյա գյուղի մանկական պատանեկան կենտրոնում մեծ սիրով եւ ջերմությամբ է պատրաստվում ավանդական փոխինդը։ Այս ավանդական ուտեստի պատրաստման եղանակին հետևեց նաև մեր լրագրողը։ Այսօր մենք կպատրաստենք մշու ավանդական փոխինդը։ Սա այս փոխինդի տեսակը փոխինդ սովորաբար ասում են, մենք փոխինդ ենք ասում, մեր բարբարով պահել ենք նույնիսկ ճաշատեսակը։ Ես ինչքանով որ ուսումնասիրել եմ, խաշիլ են ասում, տարբեր եղանակ, մերը այն է, մշում այդ փոխինդի պատրաստման եղանակը այլ է և ավելի ուտելի է, հեշտ է ուտում, քան ասենք այդ սոխարածով տարբերակը կա և այլ։ Ուրեմն մշու այս փոխինդի պատրաստման համար մենք ունենք հետևյալ բաղադրիչները։ Փոխինդը, որ պատրաստում են բոված ցորենից։ Ասեմ, որ մի օր էլ սրա համար հատուկ ծիսակատարություն կա, ամբողջ օրը բովում են թոնրի վրա հարևաններով, մենք աղանձ ենք ասում։ Ցորենը սարքում են աղանձ, որից հետո մենք երկանքով ենք աղում, բայց հիմա քան որ էլեկտրական աղացներ կա, տանում ենք ավելի հեշտ տարբերակն ենք ընտրել, բայց երկանքով այդ քարերով աղացածը ավելի համեղ է, որտեղ քարը ինքը համ չի պարունակում եւ աղանձի հենց համը պահպանում է։ Այս այն ինչ որ երկաթով են աղում, արդեն երկաթի համը այդ ջերմությունը մի քիչ փոխում է, փոխինդի համը։ Դրա համար ավելի նախընտրելի է քարով երկանքով աղալ, հետո մաղել, մանր այլուրը կնստի և կստացվի մեր փոխինդը, որ մենք արենք այդ ձև քարով, երկանքով ենք աղացել։ Որ մեզ պետք է փոխին, այլուր, բոված այլուր, յուղ, մաքուր անարատ մեր յուղը, և չգիտեմ ինչ իմա մատիկ խուսապում են այս յուղից, ամենամաքուր ալպյան գոտեականության կանաչից ստացած մաքուր սննդամտերք թողած քիմիական յուղեր եք օգտագործում, հետո ասում եք, հիվանդանում եք։ Ես ինչքան մեծահասակների հետ խոսել եմ, իրենց միշտ հարցրել եմ, դուք ինչ եք կերել։ Նրանք կերել են մեկ կտալ առավոտյան յուղ, վրա խմել են սառը ջուր և ամբողջ օրը պահել են իրենց այդ յուղը։ Եվ մարդիկ ապրել են 90 տարի, 85 տարի, տեսնելով զրկան, պատերազմ, ամեն ինչ, բայց առողջ ապրել։
Այնպես որ խորհուրդ կտամ նաև օգտագործենք մեր տնական մաքուր յուղը։ Ունենք շաքար եւ աղ։ Իտեպ ասեմ, որ շաքարի տեղ շատ համեղ է մաքուր մեղրը։ Ինքը սովորաբար մեղրով է պատրաստվում։ Հիմա փոխել է տարբերակը։ Ես կարող եմ նաև շատ մեղրով բանանել։ Ամեն դեպքում շաքարով կփորձեմ, բայց նախընտրելի է մեղրը։ Շատ համեղ կլինի։ Ուրեմն ինչ ենք անում։ Ուրեմն փոխինդ պատրաստելու համար արդեն բաղադրիչները դրված են սեղանին, վերցնում ենք աղը։ Այսօր մենք ունենք 1 կիլոգրամ փոխինդ, որ ավելի ճիշտ ստացվի, եւ 1 ճաշի գդալ աղը բավական է։ Աղը խառնում ենք ալյուրի հետ, հեշտ է լուծվում, եւ հետո այնտեղ համային այդ հաճելի համային բաղադրությունները մենք լավ սկում ենք։ Ընդհանրապես աղն ու շաքարը շատ հաճելի համ են դա, որտեղ որ շաքար ենք օգտագործում կամ շաքարաճյուր, մի քիչ կարելի է այնտեղ աղ օգտագործել, որ ավելի համանա։ Ուրեմն, սրա վրա լցնում ենք երածրած ջուր, միանգամից չենք լցնում, որտեղ պետք է խուս սարքենք, ոչ շատ ջրիկ, ոչ շատ պինդ։ Այսինքն այնքան կլցնենք, մինչև մեղզած զարգվածը ստանան։ Հոտը, միան հոտը հերիք է առողջության համար։ Ես հիշեցի մեր հին ժամանակները։ Փողել եք այսպիսի սննդանոթեր և ուտում եք արհեստական, չգիտեմ ինչ ուտա։ Այնպիսի տոների ժամանակ են պատրաստում, ասեմ, տյարն ընդառաջին։ Իսկ կան ավիտներ, որ հատուկ հենց այս կերակուրը եք պատրաստում։ Հիմնականում այս կերակուրը պատրաստում ենք տյարն ընդառաջի տոնի ժամանակ։ Բայց եթե ցանկություն են ունենում, ասենք կամ որ մարդիկ գալիս են հյուր, խնդրում են, եթե կա, արեք, անում ենք։ Ինձ սիրտարածություն կա, որ փոխինդը կես, ես սա դա չի նշանակում։ Այսինքն ուժ ունենաս, այնքան ուժ ունենաս, որ շատ հեշտությամբ կբարձրանաս սարը։ Ինչ ժամանակներում ես փոխինդ եկել են ողջորակ։ Այո, դե պատկերացեք ինչքան համեն ինքը չէ պինդ սնունդ է, բնական է ստամոքսներ, սա ավելի ուշ է մարսնի երկար դուարը է սովածություն։ Դե մեր մեծերը խելքով են եղան, բայց չի որ չեն իմացել կամ ուղղակի չեն ունեցել որևէ բան եկելու։ Սրանք սուտ գալիս է, որ նրանք ավելի լավ են ճանաչել բնությունը, ավելի լավ են ճանաչել ռուսական կենդանական աշխարհը։ Վերցրեք թեկուզ մյուս ճարտարապետակները հայկական, նախ ինչքան առողջարար են մեր ճարտարապետակները, եթե դա վերցնենք միայն։ Իսկ ասենք, եթե մարդ է ունի ստամոքսի խնդիր, կարող է վնասվել։ Չէ, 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 քիչ գուտեք, սա իրենով տեղ է ու դարման, ինչ ստամոքսի խնդիր։ Միայն ասենք չպիտի չարաշահենք ամեն ինչ։ Մեր շաքարաճյուրը պատրաստենք։ Եվ դնում ենք յուղը, քանի որ ջուրը տաք է, հեշտությամբ յուղը սկսում է հալվել։ Ուա, արդեն պատրաստ է։